Իրանցյալի պատմությունը չիմացող ժողովուրդը երբեք չի կարող ապագա ունենալ։ Դու կարող ես իմանալ քո անցյալը։ Անիտուր ընկերությունը մայիսի 26-ից հունիսի 9-ը կազմակերպում է շրջագայություն դեպի Արևմտյան Հայաստան և Կիլիկիա։ 15 օրյա ճամփորդություն նվիրական վայրերով. Կարս, Անի, Վան, Էրզրում, Նեմրութ, Ադանա, հաճելի հանգիստ բարձրակարգ հյուրանոցներում, որից 5 օրը Կիլիկիո միջերկրականի ծովեզերքին։ Տեսեք, ճանաչեք, սիրեք հայոց հավիտենական հայրենիքը։ Անիտուր. Դեպի ակունքներ։